Շնորհակալ եմ, պարոն Մկրտչյան, ներողություն եմ խնդրում, բայց պետք է շեղվեմ քննարկվող հարցի թեմայից բուն։ Երեկ Գյումրիում մենք տեսանք բազմաթիվ ոստիկանական ուժեր։ Ես ուզում եմ ձեզ ասել, որ նույն ժամանակահատվածում Երևանում ծեծի է ենթարկվում ակտիվիստ, որը զանգահարում է ոստիկանություն, մասնավորապես Նոր Նորքի բաժին, եւ պարզվում է, որ այդտեղ ոստիկան չկա, որովհետեւ ոստիկանությունը ամբողջ ուժերը կենտրոնացրել է Գյումրիում։ Եվ քաղաքացին ծեծված, ստիպված իր ոտով գնում է ոստիկանության բաժին հաղորդում ներկայացնելու։ Ես ուզում եմ հասկանալ, ինչպիսի տրամաբանություն է գործում ոստիկանությունում, որևէ դեպքի վերաբերյալ բաշխում, տեղաբաշխում ոստիկանության զորքերի իրականացնելու համար։ Փաստորեն Երևան քաղաքը բառիս ուղիղ իմաստով անտեր էր մնացել երեկ, որովհետև քաղաքական իշխանությունը քաղաքական հարց ուներ լուծելու Գյումրիում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Տիկին Խաման, նախ ձեզ վստահեցնում եմ, որ Երևան քաղաքը եւ Հայաստանի Հանրապետությունը որևիցե վարչական տարածք անտեր չի մնացել ոստիկանության տեսանկյունից եւ երեք եւ մնացած օրերին։ Ես ճիշտ ասած կասկածում եմ, որ ահազանգ տրված լինի Նոր Նորքի բաժին կամ 102 համարով եւ այնտեղից պատասխան հնչի, որ այս պայն բավարար ուժեր չկան, որ մոտենան, եթե դուք նմանատիպ փաստեր ունեք, խնդրեմ դա տրամադրեք մեզ։ Իսկ մնացած առումով նշեմ, որ ոստիկանական ուժերը ցանկացած միջոցառման ըստ անհրաժեշտության ներգրավում են թե մարդկային ուժերը, թե այլ տեխնիկական միջոցները համապատասխան հաշվարկների հիման վրա։ Եվ այս հաշվարկների հիմքում դրվում է միջոցառման բնույթը, մարդկանց քանակը, վերջիններից վարքագիծը կամ ընդհանուր տարածքը, իրավիճակի բարդությունը, ագրեսիվ մարդկանց քանակի մասնաբաժինը ընդհանուր մարդկանց մեջ եւ ըստ այդմ իրականացվում է հաշվարկ, որը որովել եւ իրականացվում է ծառայություն։ Շնորհակալ։ Արձագանք։ Պարոն Մկրտչյան, ես շատ կոնկրետ օրինակ բերեցի։ Քաղաքացուն ծեծել են, ահազանգել, ոստիկանները չեն կարողացել ժամանել, ասելով, որ բավարար ուժեր չունեն։ Քաղաքացին իր ոտով գնացել է ոստիկանության բաժին հաղորդում տալու։ Բաշխման, տեղաբաշխման մասով։ Ոնց է ստացվում, որ մեր ոստիկանությունը իր ուժերը շատ լավ, շատ պրոֆեսիոնալ կերպով պետք է խոստովանեմ, կարող է բաշխում եւ տեղաբաշխում իրականացվի, երբ գործը վերաբերվում է քաղաքական որևէ դրվագի, ունի քաղաքական աստար, ես ուզում եմ հասկանալ, ինչի նույն պրոֆեսիոնալիզմով, նույն հաջողությամբ չեք բացահայտում բազմաթիվ հանցագործություններ, բերման չեն ենթարկվում բազմաթիվ հանցագործներ, մարդասպաններ, թմրանյութերի ապօրինի շրջանառությամբ զբաղվող մարդիկ, որի արդյունքում այսօր հանցավորության աստիճանը Հայաստանում շատ տխուր պատկեր է արձանագրել։ Ինչի նույն պրոֆեսիոնալիզմը, հարցս հետևյալն է, ոստիկանությունը չի ցուցաբերում իրական հանցագործների եւ հանցագործությունների բացահայտման ուղղությամբ։ Շնորհակալություն, Տիկին Խաման, որ քաղաքացին զանգելա եւ ինչ որ նկարագրեցիք, հա, ոստիկանական արձագանք ինչպես է տեղ ունեցել, դեր ասացի հանգամանքները անպայման կպարզեմ ես եւ կհասկանամ ոնց է տեղ ունեցել այս ամեն ինչը եւ համապատասխան ուսումնասիրություններ կիրականացվի այս մասով։ Հաջորդ հարցը, եթե վերջի հարցը, ասում եք, ընդհանուր բոլոր ուղղություններին հանցավորության դեմ պայքարի կարծես թե անդրադարձակ, եթե խոսեմ այդ մասին շատ երկար կխոսեմ, որտեղ ունենք տարբեր ռազմավարություններ, երկարաժամկետ կտրվածքով եւ մարտավարական գործընթացներ, թե ինչպես է ներկայումս ոստիկանությունը իրականացնում իր ծառայությունը հանցավորության դեմ պայքարի շրջանակներում եւ ոստիկանության արձագանքը առասարակ չի բխում արձագանքի կամ արձագանքողի քաղաքական հայացքներից կամ քաղաքական դիրքորոշումից։ Սովորաբար արձագանքման առաջնահերթությունը տրվում է ըստ իրավիճակի վտանգավորության։ Շնորհակալություն։ Գերամ Նազարյան։ Շնորհակալություն։